Բաժանվեցի, առաջիկանոցս ու տարի, երկու տարի ապրում էի հյուրանոցում ու շատ ծանր։ Ու այդտեղ ես հասկացա, որ ահա, ոչ մեկ չի գա քեզ տեսնի, մեռել ես, լավ ես, սոված ես, սոված չես։ Ձեր առաջին կինը մինչև հիմա կրում է ձեր ազգանունը։ Հույս ունեիք այդ ժամանակ վերականգնելու ընտանիքը։ Հույս միշտ կար, որտեղ ընտանիքը ամենակարևոր բանն է։ Դուք ձեզ ներել եք։ Առաջի տարիները ահավոր էին։ 18 տարեկանում եք առաջին անգամ հայր դարձել։ Արվեստագետ դեպրոթենում ես։ Պետք է պապան, մաման մի ընտանիքում լինեն, նաև ես կամ բաժանվածա, կամ բաժանվածի արշիվա լուրջ է իրավիճակը։ Ինձ փախելոք մարդիկ երեքորդ անգամ չեն ամուսնանում։ Ամենաշատ քննարկումները ձեր եւ շողերի բաժանության մասին են։ Կար բարդ էտապ, զգացմունքներ էլ ամեն շատ լավ, բայց պետք է ռեալ նայես, էլի 23 տարի տարբերությունը վաղ ոնց է լինելու, լավ է լինելու։ Որ ես արդեն պամպերսով տանը նստեմ, իսկ շողերը բերում զնա գնա կլուբ։ Դուք վախենում եք մենակությունից։ Ես սովորում, դժվար կյանք եմ տեսել, շատ են թվում Գրիգոր Ախանյանը, որ հա-հա-հա, տենց չէ, ես չի պատկերացնում, որ 50 անց ես արդեն տենց կհաստափվեմ, կովիդը ծանր տարա, տարի-տարի կես առաջ, ինչ շողերը փրկեց։ Կնոջից շատ բան է գալի։ Պապան որ մահացավ, ես միացան անգլերում այդ ժամանակ ու չկարողացա գամ։ Չեմ հարցնի, դուք հիմա երջանիկ եք թե չէ, բայց Կյանքը բախկացած է այտենց լիքը բանից, որը բերել է հիմա այսօրվա Գրիգոր Ախանյանը այս վիճակին։ ATV-ի եթերում կամ YouTube-ի մալիքում դուք դիտում եք Live Room-ի նոր թողարկումը։ Live Room-ում այսօր Գրիշա Աղախանյանն է։ Ողջույն Գրիշա։ Ողջույն, ողջույն։Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Մինչև այստեղ գալը վթարի էիք ենթարկվել։ Հիմա ինչո՞ւ ես վերջի 4 տարի, այսինքն ինչ մեքենա վերցել այ Range-ը, ամեն տարի պարտադիր պետքա ուրեմն վթար լինել, զարմացա, տարիքես չկար, այսօր եղավ, հա։ Ռիսկային վարորդ եք։ Հենց հետա չէ, շատ հանգիստ, արագություն չեմ սիրում, ճռռացնել չեմ սիրում, բայց մի քիչ անուշադիր էի։ Չէ, ես եթե սխալ ասում եմ, ամոթ բան չի։ Առհասարակ, հա, նման փոքրիկ միջադեպերը ազդում են ձեր տրամադրության վրա, թե կարողանում եք շատ արագ մոռացան մատնել։ Լի քախմախ բաներից ավելի է ազդում։ Շատ բան եմ, երբ ես էլ եմ տենց նրբանկատ ու նաև ամեն ինչին այսպես անգամ փոքր բանից կարող եմ նեղվել, չգիտեմ, գիշերներ ինչ-որ վերլուծել եւ այլն, դա էլ մի բան չգիտես, որ ասում շատ զգայուն ես ամեն ինչի նկատմամբ, պլյուս դաստիարակությունը ինձ թվում է, ոչ թե ինձ թվում է, այլ դա էլ, եւ այո, մի փոքր չգիտեմ, անարդարություն, սխալ մի բան հունից անում է, բայց 54-ում պետք է արդեն փորձում եմ սովորեմ, դեռ չի ստացվում, որ նորմալ հանդարտ ընդունեմ այն բաները, որոնք անարդար են կամ սխալ են, իսկ մեր կյանքում տենց բաները ցավոք սրտի ավելի շատ են։ Դուք առաջին հայացքից շատ շփվող եք, այսպես թվում է թե էքստրավերտ եք, բայց երբ ձեզ մի փոքր ավելի ուշադիր ենք ուսումնասիրում, հասկանում ենք, որ այդ էքստրավերտությունը պարզապես արտաքին շերտն է միայն ու թվում է, թե ներսից շատ ավելի ինտրովերտ եք։ Իրականում այդպես է։ Ժամանակի ընթացքում իհարկե մարդկանցից հիասթափում եմ, այդ էլ մի բան չէ, ինք արդեն ամեն ինչը գիտես, տարիքներն անու արդեն իմաստուն ես դառնում, եւ սկսել եմ հիաստափել, եւ հիաստափությունը բերում եմ դրան, որ փորձում եմ չշփվել, քիչ շփվել։ Ես լինելով շփվող մարդ, հիմա փորձում եմ քիչ շփվել։ Ամենից շատ ինչի՞ց եք հիաստափվել։ Մարդկանցից։ Լավը չեն մարդիկ մեծ մասամբ։ Որ հատկանիշներն են, որոնք ձեզ տանում են։ Ինչո՞ւ բոլորս գիտենք, ճուզողությունը, չարությունը, ոչ պարկեշ լինելա, անհամեստ մարդիկ, ես այդ չեմ ընդունում, ես չեմ կարող ընդունել այդ բաները, իսկ դա ամեն քայլափոխին, հետո դրսում էլ որ ապրել եմ, դու հասկանում ես, չէ՞, ամեն ինչը համատելու մեջ է, 10 տարի ապրելով միացալ մանգեմ, դու հասկանում ես, այնտեղ էլ շատ խնդիրներ կան, բայց չգիտեմ, կենցաղը, օրենքը, շատ բաներ ճիշտ է դրված, եւ բան դու սովորում ես այդ նորմալ կյանքին, հետո որ անադառում ես այդ դանդաղ գնում գալիս ես, հիմա արդեն այստեղ եմ ապրում։ Ու դա ինձ նervայնացնում էր, որովհետև դու հասկանում ես, որ սա ճիշտ չի, այս շփումը սխալ է, այս մունաթը սխալ է, փորձում ես շտկես, բայց քանի որ շատ հաճախ ես հանդիպում անարդար ու մունաթով մարդկանց, ոչ լավ բարի մարդկանց, ինձ թվում է, որ երկար չխոսամ, ինձ թվում է դաստիլակության եւ կրթության հարցն է։ Ես միշտ ասել եմ, գենը, որ ընտանիքում ես ծնվել, դա շատ կարևոր է, որովհետև եթե գենդ լավ չէ, ուզում ես 6 հատ ինստիտուտ ավարտի, դաստիարակություն, կրթություն, այդ դեպքում կա արդեն այն մակարդակը, որ կա, իսկ դա հիմնականում
չկա կամ քիչ է։ Երևի թե չեք ունեցել հարցազրույց, որի ժամանակ չեք նշել գեն, դաստիարակություն, կրթություն։ Սրանք երեք կարևորագույն գործոններն են, որոնք միշտ նշում եք։ Դուք ոչ միայն գենի կրող եք, այլև ձեր գենը շարունակվում է։ Ձեր երեխաներին ըստ ձեզ կարողանում եք տալ այն դաստիարակությունն ու կրթությունը, որը բավարար կլինի։ Փորձում եմ տալ, այո, միշտ համատում եմ դեպ անկախ ինձանից, ցենց իմ մամայի, պապայի, ովքեր ինձ են տվել ես գտնում լավ կրթություն եւ դաստիարակություն։ Երբեմն նայում ցենց ասում ապոկրի, հիմա դա չէ, մենք խաղում ենք։ Մեկ էլ ցենց բան ասում կամ չգիտեմ, ինչ որ պահված կդուրս չի գրել, ասում ալիկ մի ոպե, չէ, ընդհանուր նորմալ է, բայց երբեմն որ ինչ որ դե հիմա 8 տարի կամ պատկերացնում ես, մի քիչ էսկո մի քիչ ենք որ դուրս չի գրել, ասում մի ոպե, դու իրանք չունես էս ինչ ասես կամ ցենց անես։ Բայց բարձր անցման շրջան անում է։ Ալիկը երևի թե ձեր երեխանից ամենաշահածն է, որովհետև եւ հասուն տարիքում հայր դարձակ, եւ եթե համատենք ձեր մյուս ворթիների հետ, շատ ավելի շատ ժամանակ եք անցկացնում Ալիկի հետ, մյուսներից եւ տարբեր երկրներում ապրելու բերումով հեռու եք եղել եւ աշխատանքային առումով, հա, կարծես թե տարիներ առաջ շատ ավելի շատ էիք ժամանակ տրամադրում աշխատանքին, քան ընտանիքին։ Մի քիչ գուցե ավելի շատ։ Ես շատ եմ սիրում երեխի հետ զբաղվել, մինչև 3-4 տարեկան էր, այդ այն որ լացել է, այդ պիրիոդը չեմ սիրում, բայց հետո, երբ որ արդեն հասունանում եմ, բայց ալիք հետ էլ մենք Ալասկայով պտտվում ենք ամեն օր համար, այսինքն ես դա սիրում եմ, երեխի հետ զբաղվել, շատ հայտարարտիկ ինձ թվում է, դանաթը քանի զբաղ, ինչ-ինչ, բայց ես թե լոսում իմ երեխի հետ էստեղ, եթե ժամանակ եմ ունեցել, Ամանա ջան, ես զբաղվել եմ շատ։ Ալիքի հետ գուցե, հա, մի քիչ ավելի շատ։ Իսկ հեռավորությունը մյուս տղաների առումով, արդյոք այդ հեռավորությունը ինչ որ առումով վնասել է նույն այդ դաստիարակության, ձեր տված կրթության առումով, որովհետև կրթությունը դա միայն այն չէ, ինչ մենք սովորում ենք դպրոցում կամ բուհում, դա առաջին հերթին այն միջավայրն է, որում մենք մեծանում ենք։ Միանշանակ, միանշանակ, ու ես շատ եմ բաժանում, բայց երբ որ ապրում ես նույն քաղաքում, հա, շփումը կարող ես ամեն օր էլ տեսնել, շփվել եւ այլն։ Իսկ հեռավորությունը պատկերացնում ես, իհարկե սպանում ա, հա, շփվում ես հեռախոսով, այլն, բայց տեսնելը տարին 1 կամ 2 շատ-շատ քիչ ա։ Միանշանակ էլ ինձ շատ եմ տանջել ու նա հետո ինչ որ ձևով համակերպել եմ դրա հետ, բայց միանշանակ կողքին չլինելը, հա, ամիսներով, պատկերացնում ես, եւ ծանրա եւ նաեւ ազդում է դաստիարակության վրա միանշանակ։ Դուք ձեզ ներել եք դրա համար, որովհետեւ երբ խոսում եք տպավորությունը, որ այդ ձեզ շատ խոցող կերպ է։ Շատ, որովհետեւ շատ մարդիկ ես ընկերներով բաժանված են, տենց ծանր չեն տարել, ոնց որ ես։ Որովհետեւ իմ պապան, մաման դելի որպես օրինակ, հա, լավ ընտանիքի, ովքեր ասում ամեն ինչ արել են, այդ հայցնողնա, չէ, իրանից էլ փոկումա տալիս է երեխային։ Ու իրանք ինստանց են իվ դրու գրիշայի մոտ բաժանում ու ոչ լիարժեք երեխու հանդեպ, հա, չէ՞, որ արդեն ասեմ բաժանում ես նույնը, ասում ես կարող նույնը լինի, բաժանվելուց հետո չի կարող լիարժեք լինել, չէ՞, պետք է պապան, մաման մի ընտանիքում լինի, որ լինի լիարժեք, ասում շատ բաժանվածներ կան, բայց դա լիարժեք չի, արդեն նորմալ չի, եթե պապան առանձին է, 3 օր ընդեղ է սպանում, 2 օր մամայի մոտ, նյատել է, թե մաման տենց հաջող չի ենի լծտ մատակը, և մնացած բաները, որ մենք գիտենք։ Հարցիային մասը ներել եք ձեզ, թե ոչ շրջանցեցի կարսը։ Չէ, համակերպվել եմ, էլի չեմ ներել, որովհետև ծանր եմ տարե, առաջի տարիները ահավոր էր, հիմա ինչ-որ տենց ներելը, չներելու արդյոք չի, հիմա ինչ-որ համակերպվել եմ, որ էսա, որտև ինձ տենց տանջելով հարց չի լուծում, էլի։ Իսկ տղաների կողմից մեղադրան կար։ Եղել է, գիտես, մի անգամ թե երկու անգամ մի քիչ սուր խոսակցություն, բայց չի եղել, ու դա ինչ-որ տա ուրախացնում, որ չկար էլի այն, որ պապիս բանա, իսկ ինչու՞ դնդնա, այսինքն տենց մեծավարի երևի մոտեցան այդ հարցին, դրա համար չկար մեղադրանք։ Տպավորությունը, որ դուք ձեր երեխաների հետ պետք է կարողանաք շատ լավ ընկերություն անել, որովհետև եթե որևէ մեկի համար նորություն չեմ ասի, եթե ասեմ, որ Գրիշ Աղախանյանին նայելիս թվում է, որ տարիք գոյություն չունի, ոչ թե մեծ է կամ փոքր է, այլ ուղղակի գոյություն չունի, բայց արդյոք այդ հեռավորությունը ազդել է նաև ընկերության վրա։ Ձմերը գնացի Լոս Անջելես, եւ մենք տղայիս հետ գնացինք Մեքսիկո, հանգստացանք, ընկերական շատ նախճիկներ չեն կապում, այդ չկար, այլ շատ ընկեր տենց բան, բայց շատ ընկերական ենք ամեն ինչում,
առատվանից ինչքան 10 օր ենք հանգստանում, ու ես այդ ISS, չգիտեմ, մեղադրանքը, ես իմ նեղած վիճակը, ասենց, ոչ իմ հաճույքը, որ 10 օր մենք այդ ենց ընկերոջ պես, առավոտը չգիտեմ, հաց ուտելուց, լողանալուց, անընդհատ անընդ մեջ, ուղակի ընկեր, ու շատ ջերմ, շատ լավ անմիջական, ու ոնց որ պետք է լինեն հարաբերությունները, շատ լավ անցավ։ Խոսքը ձեր միջն է որդուհրանտի մասին։ Իր մասին ավելի շատ եք խոսում, քան ավակի։ Այո, Հայկոժը մեծ տղա, Հայկոժը 36 տարեկան, շատ կարքին, շատ իմաստուն, շատ մեծավարի, շատ այն ինչո գիտեք, այն հասուն դետարիքն է արդեն տենց, բայց կան տարիքը լինում է երբեմն չի ազդում խելքը, իստեղ ամեն ինչը շատ լավ է հասկանում, խորն է ամեն ինչը դիտարկում նայում, ու մենք ընկեր չէ, մեծ մարդունման իր այդ խոսում ենք, ինչո հարցերի վերաբերյալ, շատ լուրջ քննարկումներ եւ այլն էլի, այտենց։ Դուք 18 տարեկանում եք առաջին անգամ հայրդարձել, ստացվում է։ Ստացվա տենց։ Արվեստագետ դեպրատեն ես, մեր մոտ ցախ սենցը։ Դուք իրեն մեծացրեցիք, թե ինքը ձեզ։ Լսի, մայր ասեմ, չէ՞ էլ հիշում այդ մարակերքի դիտ ամբողջ ընթացքը, թե որ տասարդես սենց ինչ-որ բան, բայց սենց ինքը արագ, ընց ժամանակ արագ անցնում, համար ահա որ դարապես որ նայում ես, էլ ես տարիք, 36, 25, 8. Առաջին որդին ծնվել է, երբ 18 տարեկան էիք, երկրորդը երբ 46. Ահա։ Էմոցիաների տարբերությունն եմ ուզում հասկանալ, որովհետև գունապնակը շատ լայն է։ Հիմա որ ասում, տենց հիշեմ, չեմ հիշի, շատ պահեր, այդ երիտասարդ ժամանակ, դեն ժամանակ փորձեր, համ ինստիտուտում էի սովորում, բժշկական, փախտում էի, գնում էի թատրոն եւ այլն, երեխեն էլ սեց, ոնց որ տենց պահերը շատ չեմ հիշում, ուսես դամիս արդեն երեխա մեծ մարդ է, էլի, բայց պարզա տարբեր է այն ապրումներն եմ ասում եւ այլն, որտեղ դու 18-20 տարեկան ես, ուրիշակ 46-ում արդեն լրիվ ուրիշ ձևով ես նայում, բայց էլի քո երեխեքն են, որոնց սիրում ես, էլի։ Բայց պատասխանատվությունը 18-ում այնպիսին էր, ինչպիսին հիմա, օրինակ նույն դաստիարակության կոնցեպտը, արդյոք պատկերացնում եք այնպես, ինչպես հիմա, որովհետև ի վերջո դուք նաև ձեր կյանքի փորձի հիման վրա եք ձևավորում ձեր տեսլականը, դա հենց այնպես մի օրում չի ձևավորվում։ Բնականաբար ես 18-ում 20-ում չեմ կարողացել տալ այնքան, ինչքան հիմա կարողանում եմ տամ, պարզ արդեն կյանք տեսած, բայց էլի աշխատում էի, փորձում էի անել, այն տարիքին ինչքան որ անում էի, բայց նորից է, դու շատ ճիշտ ես ասում, դու չես կարող տալ 20-ում, ինչ որ 50-ում։ Եվ հիմա խոսելիս, եւ տարբեր անգամներ հարցազրույցների ժամանակ խոսելիս շատ ակնհայտ է դառնում, թե ամուսնալուծությունը ձեզ համար որքան ծանր էտապ է եղել, թեպետ դուք այդ պատճառների մասին երբեք չեք խոսել, եւ իհարկե ձեր իրավունքն է ձեր անձնական կյանքի այդ կետերը այդքան չբացել, բայց ինչպես կարողացաք հաղթահարել այդ էտապը ու նորից ընտանիք կազմելու որոշում կայացնել, որովհետեւ երբեմն երբ մարդիկ ծանր հիասթափություն են ապրում, չեն կարողանում նորից նույն ճանապարհի մեջ մտնել։ Իսկ փախելոք մարդիկ երկրորդ անգամ չեն ամուսնանում։ Իսկ թերապես չէ, իսկ եթե լուրջ, Աննա ջան, իհարկե նաև ես կամ բաժանվածա, կամ բաժանվածի արշիվա, լուրջ է իրավիճակը։ Սենց որ նայում եմ, հարդը փոքր քաղաք է, չի, իրար գիտեն կամ տենց չմեկի միջոցով բան, շատ են բաժանումները։ Կամ եթե բաժանված չեն, արդեն իրարից են որ սենց հազի վյոլա են գնում, ապրում են, կամ իրա չեն էլ քնում, ու շատ է տենց, այդ շատ վատ է, բայց այդ ցավոք սրտի տենց է։ Հազի վյոլա գնալու և բաժանվելու միջև դուք որը կընտրեիք։ Խելոք պատասխան կլինի ավելի լավ բաժանվել, քան դուրը դմփոց լինի, երեխան ամեն օր լսի վատ բառեր, բան, ու պարզա երբ են լավ, են ավելի լավ բաժանվել։ Ոչ ոչ են լավ են, ոչ էլ են, բայց եթե ամբողջ օրը տանը վատ բառեր ու իրար սպանեն, ու երեխին ես նայի այդ ամին չլսի, ու բնական է, ոչ մի հաճելի բան չկա։ Չէ, իսկ ինչի դրան պետք է հասնի։ Էլի պապային, մամային հիշելով, ինքան իրանք իրար հետ ջերմ էին, բարի համբյուր են, ես ինչ եմ դա միշտ բերում այդ օրինակ, որտեվ այդ անընդհատ աչքիս առաջ է, ու ինչ-որ կատարվում է հիմա, որ տեսնում ես, ես չէ, որ այն ժամանակ չեմ բաժանում, բայց այն վաղ դեն հա ամոթ, աբուր, ավանդույթ, ընտանիք, հարգանք, պապան մաման չեն վիճում, վիճում էին։ Պապան մահացավ, Սարաչանքայում ասում։ Մաման 2 տարի ոչ մեկ չէր ուզում շփվել։ Այնքան ծանր էր տարել, դու պետք է ասում ես, հիմա ասում կարող մեկը մահանա, վաստուզ, ասի ինչ լավ է պրծա։ Իստեղ մաման 2 տարի ոչ մեկ, այդքան սիրում էր, այդտենց սիրում էր։
Հիմա կգտնես տենց մարդ, նու կան պարզա, բայց շատ քիչ ինձ թվում է։ Այդ աստիճանը, որ մարդուն սիրի 35 տարի անց, որտեղ 3-5 տարուց հետո համալա համը դուրս է գալի, ով ուզում է լինի։ Չիչոր սկսում են խնդիրներ ու հետո բարոյապելության աստիճան։ Երևի թե այս հարցը ձեզ անակնկալի չի բերի, որովհետև վերջին 1 տարում ձեզ հետ կապված ամենաշատ քննարկումները ձեր եւ շողերի բաժանության մասին են։ Արդյոք ձեր երկրորդ ամուսնությունը եւս ավարտվել է թե ոչ։ Չէ, չի ավարտվել։ Նորմալ է։ Լսի, ես ինքան եմ սովոր, որտեվ իդայի ժամանակ էլ տենց շատ-շատ կար։ Մի փոքր ինչ-որ մի բան ալինում, արդեն սարքում են, գիտես։ Վերջ բան։ Չէ, նորմալ է, երևի ոնց որ եւ բոլոր տանիքներում ինչ որ վեճեր, բաներ, պրոբլեմներ լինում են, բայց չէ, ինձ թվում է բաժանվել արդեն վաղուց բոլորը կիմանային էլի հաստատ։ Ժամանակ առ ժամանակ զույգերի մոտ բարդ էտապներ են գալիս, ու երբեմն այդ բարդ էտապներն էլ հենց չի վրիպում լսարանի ուշադրության կենտրոնից, հա, այսինքն այն ժամանակ դուք եւ շողերը նույնիսկ իրար չէիք հետևում սոցցանցերում եւ այլն, արդյոք ամեն դեպքում կար մի հատ բարդ էտապ, որը հաղթահարեցիք։ Այո, կար բարդ էտապ, ինձ թվում է դա ավելի շատ տարիքից է կախված, ինձ թվել, որ ես այդ ժամանակակից եւ բան տղամարդ եմ, բայց դա տարիքի իրան անում է, էլի։ Այդ ես ինձ համար եմ ադեկվատ ու շատ լավ հասկանում, որ 23 տարի տարբերությունը դժվար է։ Ինչքան ուզում ես ժամանակակից ծերի, պահ, այդ ոնց ես հասկանալու 18 տարեկանին։ Չնայած ես ինձ համարում եմ այդ ժամանակի հետ շարժվող, փորձում եմ ամեն անդեպս, բայց նորից մեծ-մեծ չխոսամ, տարիք իրանանում է ու դու չես կարող լիարժեք հասկան մարդու, որ դիտասարդ է վսոտիկի, իս տարիքով ինչ ես ուզում, հանգիստ, շոխովանում է, բանը, ու այդ նորմալ է, այսինքն, իսկ հետո էլ ես մեծանում, չէ, էլ իսկ վաղը 5 տարի, չի գնա 10 տարի, դե բա դեմ ես զգացմունքներ էդ ամին շատ լավ, բայց պետք է ռեալ նայես, էլի, վսոտիկի և նաև հերոն նայելով, իսկ վաղը ոնց է լինելու, լավ է լինելու, որ ես արդեն պամպերսով տանը նստեմ, իսկ շողերը դերում զնա գնա, կլոպ չէ, ես հիմա հումորի եմ վերածում, բայց ես հասկանում, որ հումորի եք վերածում, բայց երբ նայում ենք հարցին, 23 տարին իսկապես բավականին մեծ տարբերություն է, եւ գալիս է ժամանակ, երբ շատ ավելի նկատելի է լինում այդ տարբերությունը, քան մինչեւ այսօր։ Մտավախություն ունեք ապագայի հետ կապված։ Գումար եմ հավաքում, որ եթե վաղը միսօր մենակ մնա, դե չէ, լուրջ։ Մարդ վարձեմ պապերսներս փոխի, դե հիմա չգիտես հակոտ, հավարա դիցավում ենք է, բայց դե ամերիկան մի հատ շատ իմ աստոն մարդունաս, մա գրիշ, ամենց շատ լավ, ընտանիքում ամենց լավ էր, այմա շատ լավ օրինակ եմ պատում, երեկ երեխա ուներ, մեկ ամուսնացավ գնաց Նյու Յորք, մեկ ամուսնացավ գնաց, չգիտեմ էլ ինչ ուրիշ քաղաք, աղջիկ ամուսնացավ Լոսում էր, բայց գնաց, ինքը մնաց մենակ, կինը մահացել էր, ու մնաց մենակ, ասում Արմեն, ոնց, ասում գրիշա, բայց ինքը շատ իմաստն էր, ասում մի օրում քաղաքյանքը փոխվի, ու շատ կար ժամանակ հատվածում, ու այդ լիքը տուն ինքը լավ տուն ունի, մեծ, ամեն ինչ, որ սենց, հա, երեխեք, բան, ամեն ինչ լավ էր, ու դա ինքը ասում էր այն ժամանակ, ասես չգիտես, վա, ասում ինչ ես դու խոսում, իրեք երեխա, քեզ սիրո, ու լավ երեխեք, կինը բա, մահացավ, երեքը գնաց, հիմա ինքը մենակ է տանը, այդ մեծ տանը մենակ է, ոչ թե երեխեքը վատն են բան, դա ամեն ինչ իր ընտանիքն է ստեղծել, կյանքն է այդպիսին, բարդ բաներ չեմ խոսում հեծանիվ հորինում, բայց ասում իսկապես կարող շատ արագ ամեն ինչ փոխվի, անգամ եթե իրականը ջահել չէ, երիտասարդ չէ, հա, նույն տարիքին համարա, բայց էլի կյանքը շատ արագ մի քանի տարում փոխվեց, եւ դա ինքը մենակա ու շատ վատ վիճակում էմոցիոնալ։ Դուք վախենում եք մենակությունից։ Չէ, ես սովոր եմ, ես հարապես դժվար կյանք եմ տեսել, շատ են թվում Գրիգոր Ախանյանը, որ հա-հա-հա, տենց չէ, դժվար պայր եղել են շատ, կոպվել եմ էլ արդեն, ես ասում այդ նուր բաներ այդ մեկտեղ, կյանք ենքան դաժան բաներ է մատուցել ու ենքան դժվարության միջև եմ անցել, որ կոպվել եմ, ինձ դժվար է զարմացնել կամ այդ դժվար պայմանները վախեցնել, չէ։ Դժվար պայմանը մի բան է, երբ զուտ պայմանի մասին ենք խոսում, հոգեբանական դժվարությունները դեռ ուրիշ բան են, որովհետև հնարավոր է մենք հոգեբանորեն մեզ շատ լավ զգանք եւ ամենադժվար պայմաններում շատ հեշտ ապրենք, ու հակառակը հնարավոր է նույնիսկ փոքրիկ դժվարությունը չկարողանանք հաղթահարել, որովհետև հոգեբանորեն
ինչ որ մի բան խախտվել է։ Իսկ մենակությունը այդ ոչ թե պայմանի, այլ առաջին հերթին հոգեբանական վիճակի հետ կապված է։ Ես չի պատկերացնում, որ 50 անց ես արդեն տենց կհաստափվեմ մարդկանցից։ Ես դա հատուկ չեմ անում։ Մարդիկ են բերել իրենց այդ պահվածքով, չուզելով եւ մնացած վատ հատկանիշներով վերցիա բերել հասցրել այս կետի, որտեղ դա նաեւ ազդում է ոչ թե նաև, ամեն ինչի վրա, եւ քո հոգեկանի վրա, եւ քո ընտանիքի ամեն ինչին, որտեղ դու շփվող մարդ լինելով, նորից եմ ասում, փակվում ես քո մեջ, երբեմն մարդ ընդհանրապես մարդ չի ուզում տեսնես։ Ես այդ պատկերը 70-ում, ոչ թե 50-ում, որ հա, նորմալ բան է, որ տարիքով սկսում ես քիչ-քիչ հաստապել ու հոգնում ես մարդկանցից։ Գրիշա Աղախանյանը վերջին շրջանում սկսել է շատ խոսել տարիքի մասին ու կարծես հակակշիռն եք դարձել ձեր կերպարի, հա։ Այսինքն միշտ երիտասարդ Գրիշա Աղախանյանը հիմա 1 տարի առաջ եւս խոսում էր հավեսի պակասից, խոսում էր մեծանալուց։ Ձեր եմ թափում, այդ ձեր եմ թափում, ասա ասեն, հա, լուրջ 55 եք ու ասեն երիտասարդ եք երեմ ասում։ Այո։ Ես աստմա ավելի շատ խոսում եմ, բայց մեջը բան չկա։ Գրիշա, եզրափակելով հա ձեր ու շողերի ընտանեկան թեման, ամեն դեպքում մի հարց իմ մեջ առաջացավ։ Արդյոք վստահություն չունեք ձեր հարաբերությունների ապագայի հանդեպ այն կոնցեպտով, որով որ հիմա կա։ Ոչ ոք չգիտի, վայ, ինչու է Ամերիկայի օրինակը բերեցի։ Չգիտես իսկապես, չէ, նորմալ է, կրկնում եմ, բայց դե վաղը ոնց կլինի, ինչ կլինի, ոչ մեկ չգիտի։ Ու ես այնքան եմ պատրաստ, այնքան դժվարությունների միջով կրկնում եմ անցել եմ, որ ամեն ինչին այս կյանքը ընդունակա ու ես սպասում ամեն ինչ այս կյանքում, էլ բայց հարաբերությունները ասում նորմալ է ու ինքը պատրաստ, լավ վար օրինակ բերեմ, որ այս խոսակցությունները չլինեն, բաժանել որ կովիդը ծանր տարա տարի կես առաջ, առաջինը ինչ շողեր է փրկից, եթե ես ինչ գիտեմ 2 օր ուշ գնայի կամ ընդ էլ ուշադիր չնեին, ծանր էր վիճակը շատ, կնոջից շատ բան է գալի, չէ, փող կտով է, ոնց կարողանա։ Ինչո՞ խնդիրներ, նորից եմ ասում, կան ընթացիկ, որտեղ որոնք կան բոլոր ընտանիքներում համարյա, բայց այս պահերին ես չէ ուշադրություն դարձնում կողքտով, որ մարդը քո համար ամեն ինչ ինքը գնա, որ այդտեղ արդեն կյանքի ու մահվան հարցեր, որ ինքը ամեն ինչ արեց։ Վերջին տարում ներկայացրեցիք Top 10 of Rabbis-ի նոր տարբերակը։ Երկրորդ շունչ տվեցիք մի նախագծի, որը 90-ականներին, 2000-ականների սկզբին այսպես բում էր արել։ Բայց ես հիշում եմ տարիներ առաջ, երևի թե 5-6 տարի առաջ, երբ ձեզ ասում էին, «Այ, ինչու՞ չեք թարմացնում Top 10 of Rabbis-ը»։ Չէ՞ որ դա շատ մեծ մասնակցություն վայելող նախագծ էր, դուք ասում եք, որ վախենում եք դիպչել նախագծին, եթե ամբողջ կազմը նույնը չի լինելու։ Հիմա նույն կազմով չէ որ վերականգնեցիք, այսինքն կան մարդիկ, որոնք ելի աշխատում են, բայց ամբողջական նույն կազմը չի աշխատում։ Ինչպես հավաքեցիք այդ ռիսկը։ Այն երկերը, որ հիմա այս երկում են, մենք վերցեցինք Top 10-ից, մի քիչ ոնց որ միքսը, մի քիչ բիթ ավելացրեցինք, եղածը ձևափոխել ենք շատ քիչ, բայց նոր բան չեն կարել դեռ։ Այո, ես էլի կրկնում, որտեվ սկսած Հայկոից, որը ցավոք սրտի անսպասել էր, ու եթե խոսում են գործի կառավարման Top 10-ի հետ կապված, Հայկոից ոչ մեկ լավ չի կարող դա անել, ոչ թե լավերի չկան, շատ տաղանդար կա։ Մի խոսքով Հայկոն իդեալական տարբերակն է, բլուս շատ տաղանդավոր, դրա համար Top 10 Rabbis-ը դե Վարդանը Զադոյան, Վարդանը եթե չլիներ, այդ Top 10 Rabbis-ը ընդհանրապես չէ լինի, ես 3-4 տեղում եմ, եթե կամ Գարիկը Մարտիրոսյան, ինքը խմբակային աշխատանք է, այո, այդ զինոյի մեջ մեկը պակասի չլինի, ինքը չի լինի այն Top 10-ը, որ եղել է։ Վերջին շրջանում բավականին ակտիվացել եք, եւ սոցցանցերն եք փորձում օգտագործել, եւ ժամանակակից բոլոր միջոցները։ Ինչ TikTok, TikTok ասես, մեծ մարդ։ Դե լավ, ասում եք հավես չունեմ։ Հա, չէ, մարքեթինգ երեխեքն են, դուզում գովան, որտեւ իրանք են
ինձ օգնում եւ նպաստել են այս միտավա մեջ, որ ես այսպես ակտիվանամ, էլի։ Բայց դուք ակտիվացել եք անընդհատ հղում կատարելով նախկինում ձեր արած աշխատանքներին։ Տեսեք, Էլվինայի հետ զուգերքը մտաբերեցիք, որը նոր ձևով ներկայացրեցիք Կարինա Արոստամյանի հետ, այսինքն դուք այս պահին ոչ թե ներկայացնում եք նոր աշխատանք, այլ ձեր արդեն իսկ արած եւ հաջողված նախագծերը, աշխատանքները ներկայացնում եք նորովի։ Հայկոյի միջև մանալը մենք անկեր երկը ձայնագրեցինք, որ ես գտնում շատ ցինու երկեր։ Անկեր բավական էլ մարդ անալ YouTube-ն ու քոչապ, չէ՞, քո ծրագրի։ Բայց ասա, չէ, դա նոր երկ էր, զրոյի ծարված, Ալթոնյան ներգրե, Հայկոն գործիքավորն էր։ Կարծում եմ, որ օբյեկտիվորեն դուք էլ կխոստովանեք, որ հին երկը, որը ներկայացնում եք նորովի, շատ ավելի մեծ mass-ականություն է վայելում, քան նոր երկը, որը ներկայացել եք, որովհետև եթե օրինակ մենք հիմա դուրս գանք փողոց, շատերը գուցե չմտաբերեն էլ։ Ես շատ եմ մտածում։ Ամենատաղանդավոր գործիքավորողը, ամենալավ տաղանդավոր երեխեքի հետ որ կան, չի լինի top 10, ես վստահ եմ, փորձս մեծ է, չի լինի, որտեվ իսկ այդ հաջողությունից հետո անել ավելի մի քիչ պակաս բան, ավելի թույլ, որ վստահ եմ, որ մոտիկ չի լինի, top 10-ից ուժեղ առավել եւս չի լինի, էլ ինչու անել, վստահության հարց չի, ես ինքս ինձ վստահում եմ, գործիքավորումից սկսած պրծած այն դետալներով, որը որտեվ top 10-ը դասական մեջ չէ, դա ահռելի մեծ աշխատանք է, ու Եթես քեզ ասեմ Վարդան Գարիկ, ես Արտուրը Ջանիբեկյան 4-5 հոգի ու եւս երևի 50 հոգի աշխատում էր վոկալները, Սիրուշոնայը, հայտարիքները, հիմա այս բոլորը երկավեստում դու գիտես, իրանք իրենց մասնակցությունը ունեցել են։ Դեռ top 10 ունեցավ տենց հաջողություն։ Պետքա կարողանաս տենց մտածես, հետո ամենակարևորը Արտուր Ջանիբեկյանն էր պրոդյուսերը top 10-ով ռաբիզի, իսկ Արտուրի մտածելակերպը տարբերվում է աշխարի բոլոր մարդկանցից։ Ինձ թվում է, այս մարդիկ 100 տարի մեկ են ծնվում ու ինքն էր պրոդյուսերը, դրան քնստեց, ասեց՝ սա ենք անում ու առավոտյան բոլորը հայտնի եք զարտնելու։ Ու տենց էլ եղավ։ Ինքը շատ ուժեղ պրոդյուսեր էր եւ շատ ոչ օրդինար անձնավորություն։ Առավոտյան բոլորը հայտնի եք դառնալու պատրաստ էիք այն ժամանակ։ Դե արդեն որ 50 տարին ձայնագրեցինք, հասկացանք, որ հա, ու տենց էլ եղավ։ Մի անգամից ճանաչում ձեռք բերելը ինչա փոխում մարդու կյանքում, որովհետև կարելի ասել մեկ օրում հայտնի եք դառնում։ Ասամ էլի ծեծված, եթե դու նորմալ ընտանիքից ես, նորմալ ես ընդունում այդ ճանաչածությունը։ Որնե չգիտեմ, ասի ու աստղային էլ կտաներ, ուլի քախմախ բաներ կլներ։ Չի եղել փախմած ես տարելա։ Դա 80-90%-ը տանում է։ Իսկ շատ ադեկվատ եմ վերաբերում, որ ես ու հայտնից բավա հայտնի չես։ Երբեք չի եղել, այսա կարող վստահաբար կարող եմ ճան համես թվա, բայց երբեք չի եղել, որ Թուր աստղայինը տանի, երբեք։ Ձեր հանդեպ ոլորտում մի փոքր զգուշություն կա հատկապես երիտասարդների կողմից։ Շատերը մտածում են, որ Գրիշան շատ ավելի վերևից է նայում մյուսներին եւ այլն։ Ինչ եք կարծում, ինչի՞ց է դա ձևավորվել։ Ես լսել եմ տենց բան, իմիջից, որտեւ ինքը իմիջը ոնց է, ԵԵ բան, ռե բան, մունատ, էսի։ Այո, շատ եմ լսել, որ չի ճանչասլա։ Ոայս, աղջիկ, թվում է բան գորոս բան տղա։ Բայց վստահ եմ, որ ծանոթացել են շփին, ասեն, չէ, լսի, նորա ինչ են տես տպարից։ Որտե՞ղ շատ ա եղել տես դեպքեր։ Միշտ նշում եք, որ ձեր մասնագիտության հիմնական ուղղությունը, որը ձեզ ավելի հոգեհարազատ է, շոումենությունն է, եւ նշում եք նաեւ դերասանությունը։ Երկարվեստը երբևէ չեք նշել, չեք կարևորում, բայց ստացվում է, որ ձեզ ամենամեծ հաջողությունը բերեց երկարվեստը։ Եթե ձեզ շատ ավելի հոգեհարազատ է շոումենությունը, դերասանությունը, ինչու չփորձեցիք հենց այս ասպարեզում այնպիսի աշխատանքներ անել, որ երբ ասենք Գրիշա Աղախանյան, առաջինը մտաբերենք այդ ասպարեզի աշխատանքները, ոչ թե օրինակ top 10 of Rabiz-ը, որը երաժշտական աշխատանք է։ Այո, ես շոումեն եմ, մեկ այսին շոումեն եմ համարում, որտեվ ինձ իր երկի չեմ էլ համարում, որտեվ ես չունեմ տենց զոր ձայն, սանկեղծ եմ, ասում եմ ձևը չտա, ես չունեմ։ Դեռ ես մեկը համարում եմ ինձ շոումեն։ Այս դաշտում ես կուզենամ նոր շոուներ լինի բանի, որտեվ դա է իմը։ X factor-ը կամ լավ նախագծեր, այսինքն համաշխարային պրոյեկտներ, որոնք ես վարում եմ ու գտնում, որ իրանք կայացած պրոյեկտներ են, բախտը բերել է, էլի որ վարել եմ։ Բայց ասած ինչա, top 10-ի նման բաներ քիչ է լինում, այսինքն որոնք sense boom են անում եւ մնում են։ Եթե այդ առաջարկը չլիներ, հա երևի ես կմնայի տենց երկիպետական թատրոն,
հետո չգիտեմ շոմենություն բան ու հաստատ Գրիգոր Ախանյանը տենց հայտնի չէ լինի։ Հիմա adekvat օբյեկտիվ նայում եմ իմ առած։ Իսկ դերասանության մեջ կա աշխատանք, որը լիարժեք ձեր սրտի աշխատանքն էր ու այդ աշխատանքի միջոցով կարողացել եք լիարժեք ինքնադասավորվել։ Չէ, որտեղ շատ քիչ բան ու չեմ խաղացել։ Քանի որ դերասան չեմ, ես լուրջ բաներ չեն առաջարկում, բայց այն էպիզոդի կամ չո բաներ եղել է, ինձ դուրս եկել է մի քանի բան, չգիտեմ, մեր Բաքում ա եղել, Սկոչնդրիսկի։ Անկատար ցանկության դաշտ է մնացել։ Չէ, բայց ես օրինակ շատ եմ սիրել թատրոնը, երբ որ ես մետրո թատրոնում էի, ես հիմնադիրներից եմ, իդեպի ես Լովա Հարությունյան, Ալան Թումանյան, Մուրադ Ջանիբեկյան, շատ լավ կոլեկտիվ է, Դավիթ Թեմենկեր եւ այլն, Ֆորշա։ Միշտ ասում եմ, եթե թատրոնը փող լիներ, լավ, կգնայի թատրոնում օր ու գիշեր, բայց տեսնելով թատրոնի վիճակը, չնեղացնելով ոչ մեկին, իրանք էլ շատ լավ գիտեն ինչի մասն եմ ես խոսում, այդ աշխատավարձով ու տենց օր ու գիշեր բանով ես պատրաստ չեմ ու չեմ ուզենա, բայց թատրոն շատ եմ սիրում, այ կուզենայի լինեի թատրոնի դերասան։ Ձեր իմիջը առաջին հերթին ասոցացվում է բարձր կատեգորիայի, գնային բարձր կատեգորիայի հետ ու բրենդների հետ։ Դուք էլ նշում եք, որ եթե թատրոնում լիներ փող, ես կլինեի այդտեղ, բայց այդտեղ չկար փող, ես ցա այնտեղ չկամ։ Սոցցանցերում ձեր ակտիվությունը բերեց նաև գովազդային ակտիվությանը, բայց ես գիտեմ, որ դուք չեք գովազդում, օրինակ, միջինից ցածր կատեգորիայի բրենդներ։ Դե եթե այդ միջին բրենդը լավ փող չունի, որ տա որ գովազդենք, բայց գովազդային ասպարեզում, հա, որ առաջարկն է, ճիշտ եմ հասկանում, ոչ թե բան, այնտեղ շատ չի լեվել։ Հիմա էլ չկա, 1-2 գուցե։ Բայց սահմանումը դուք եք դրել, որ միջինից ցածր կատեգորիայի բրենդներ չեք գովազդում, ու դրանով իսկ արդեն ֆիլտրելով մի շարք գովազդային առաջարկներ։ Չկա, այնտեղ որ դրել եմ ոնց, ասենք, գիտեք, բան Ձեր առաջարկի մեջ նշված է դա։ Պակաս չլինի կա։ Հա, կա այնպես բան։ Այո։ Ես տեղը կացված եմ։ Կամ ինչ գիտես, ի՞նչ է։ Նո, այդ հա, ճիշտ է, մենք մարքեթինգի բաժնի իմ երեխեք հետ այդ ամեն ինչը մշակել ենք բանակարը։ Նո, եթե հիմա անկեղծ խոսանք, բնականաբար ցյոթիկի արածի անցած ճանապարհը այսօրվա Գրիգոր Ախանյանը, լինելով ես կարկնում, որ ես շատ համեստ եմ ու փորձում շատ adekvat լինել, բայց համաձայն որ դու հասնես ինչ-որ մի հատ կետի, որ դա համապատասխանել պետք է այդ price list-ը, հա, ասենք նույն գովազդի համար, համապատասխան լինի, չի կարող չէ լինել Գրիգոր Ախանյան դեպքում, ասենք շատ, չգիտեմ, սկսնակ կամ ինչ-որ մեկի նման գները մոտիկ լինի, ու դա նորմալ չի։ Ձեր ընտրությունների մեջ կարևորում եք, որ հագուստը օրինակ լինի բրենդային։ Ես կարծումներ ունեմ շատ թանկ, ունեմ կարծումներ բան, նո փետակից չէ, բայց բան առած, ու դրանք ավելի շատ եմ սիրում։ Ես ընդհանրապես դենս բան չունեմ, փորձեմ ճաշակով հագնեմ, լե ուրիշ արծ, բայց ես շատ բան ունեմ, որ կարած, ես ունեմ ընկեր, որ ինձ համար կարող է բրենդայինից էլ մի բան ավելի լավ ճաշակով բաներ, եթե դու ճաշակով ես հագնում, ոչ մեկ չի մտածում, հա, շատերը գիտեմ, նայում ասում ես Գրիգոր, ախա երևի գնացել է $5,000-ով, այո, ոչ, $100-ով եմ կարել, ասենք, բայց մի քիչ ճաշակով թիթիս հագնելու դեպքում տպավորությունը ու անունն էլ բերում են, ասում են, ես հաստատ ուրեմն բան բրենդային չունեմ։ Ձեր որդուն էլ եք փորձում ճաշակով թիթիս հագնել։ Նշել են ասում ավելի շատ, ինքն է ճաշակով, հա, փորձում ենք, որ եթե նկատել ես կտրվածքից սկսած մազերի բան, փորձում ենք հա տենց նման։ Դե համեն ինձ թվա նման էլ է, սենց էլի, մնացածն էլ որ նմանվի, ինձ թվա հավես։ Ամեն դեպքում հաշվի առնելով, որ դուք հաստատ ինչ-որ շատ վատորակ կտորներից հագուստ չեք հագնի եւ այլն, ես ձեզ խորհուրդ եմ տալիս օգտվել դիզայներ ոճաբան Անահիտ Ղազարյանի հագուստի հավաքածուից, Fashion Drug հավաքածուից։ Տղամարդկանց համար հագուստ չունի, բայց երեխաների համար, հա, երեխաների համար հատուկ հավաքածու ունի եւ կանանց համար հատուկ հավաքածու ունի։ Դուք ինչ եկել եք, նկատում եք իմ գեստնելի մոտից է։ Շնորհակալ եմ շատ։ Աշխատում եմ միայն բրենդային կտորներով, որոնք ներգրում է արտերկրից, երեխաների համար շատ սիրուն հավաքածուներ ունի, այնպես որ ձեր որդու համար կարող եք օգտվել, շողերի ինքնասիրությունն էլ կարող եք շոյել եւ շողերին նվեր անել։ Իսկ որ ձեր ամեջ զեղչեր կլինեն, չէ՞։ Իհարկե։ Էլ ի՞նչ է պետք լիարժեք երջանի կլինեն։ Որքանով է ձեզ համար որևէ նախագիծ անելիս կարևոր բյուջեն։ Հա, կարևոր է։ Դե ծիծաղելու կա, հիմա էլ ասեմ, էլի կասես։ Իմ տարիքում ես ասեի բան։ Ուրեմն անկեղծ ասեմ, ձեր մոտ անկեղծ են, չէ՞, զրույցները։ Ամոլ։ Ինչպես տեսնում եք։ Ինչ ասես, ամեն ինչ պատմեցի։ Լավ, սա կասեմ։
Մինչև վերջերս, ասենք մինչև 7-8 տարի, մենք փողը հասկանում ենք, չէ՞, որտեղից է գալի, առիթներից։ Բայց մինչև այդ Արթուր Գրիգորյանից սկսած, որ շատ շնորհակալ եմ, որ գիտես մենք ոնց էր դաստիարակում, որ դե դա 90-ականներ է, դա փոխվեց վիճակը։ Չի կարելի առիթներին մասնակցել, վարել, այն ժամանակ ուրիշ էր, էլի, այսինքն դա պլանկետի չածնում էր, տենց խնդիր կար։ Ու ես քեզ սենց բան ասեմ, փաստը միջև 45 տարեկան, էլա դժվար, ու շատ դժվար ֆինանսական առումով։ Միջև, որ ես չսկսեցի, համակերպեցին այդ, որ հերիք եղավ, բոլ եղավ, ժամանակն է նորմալ գումար վաստակել, և առիթները շնորհիվ հարսանիքների եւ այլն, սկսեցի փող աշխատել։ Դա էր, ուրիշ ոչ մի բան, ուրիշ ինչ պետք է փող բերի։ Մինչև այդ, այսինքն ձեր ֆինանսական կարգավիճակը այդքան կարճ է։ Դա նորմալ, հա, եղել է նորմալ, կամ նորմալից ցած է։ Դեթե ասում որ դերից պետք է փողանա։ Այստեղ ուղղակի պետք է հասկանանք ձեր նորմալը որն է։ Ուրիշների համար բարձր է ձեր նորմալը ուղղակի։ Վայ, ամալիկ, վայ։ Ամեն դեպքում, երբ որ խոսում ենք ձեր մասին ու խոսում ենք այսպես, ամեն դեպքում բարձր հոնորարներից, որովհետև հաստատ այն հոնորարները, որոնք դուք համարում եք, որ ցածր են, ձեզ համար գուցե ցածր են, բայց հայկական շոու-բիզնեսի համեմատ վստահաբար բարձր են, որովհետև դուք երբեք չեք եղել հայկական շոու-բիզնեսի ամենացածր վարձատրվող շոումեններից կամ դերասաններից մեկը։ Բայց երբ որ դուք ասում եք դժվար էտապ, այ հետաքրքիր է ձեր դեպքում դժվար էտապը որն է եղել, որովհետև ես վստահ եմ, որ որևէ մեկը չի պատկերացնում, որ դուք օրինակ հացի խնդիր եք ունեցել երբևէ։ 90-ական եղել է ոնց որ շատերի մոտ, ինչի Գրիգոր Ախանյան Michael Jackson-նա 92 թվականին չէր։ Հերթ են կանգնում, ես էլ էի գնում հերթ կանգնում, հաց ենք առնում, իրար սպանում ենք, հետո բացում ենք այդ հացը, սա խմոր անդուր վիճակ։ Ես էլ բացատրում եմ իմ տղային Ամերիկայում, որ հրանտին, որ մենք ջուր ենք վեդրոնով գետից բերում, հետո 3 հոգի գնում ենք զուգարան ու վերջինը ջուրը լցնում։ Ուզում ասեմ այդ դժվարությունները ոնց որ եւ բոլոր մարդիկ։ Ես հասկանում, շատ էին թվում, որ հայտնի է, բայց դու հայտնի ու չես ծնվել, ուզում ասեմ, դու այդ ճանապարհ անցել ես բոլոր նորմալ մարդկանց հետ, նաև, այո, փող չկար, որ մենք սեղանիքներ կային, երևի նոր էր ծնվել, սեղանիքներ սնիկերս էին ծախում, մենք ես չէի կարողանում առնել մարս կամ սնիկերս երեխուս համար։ Որ դու պատկերացնես ինչքան դժվար է ֆինանսական վիճակը։ Պարզապես տարիների ընթացքում դուք ձևավորել եք այդ իմիջը, որ ձեզ հետ չի ասոցացվում դա որևէ կերպ, այսինքն արդյոք այն սոցիալական խնդիրները, որ տեսել եք, տարիների հետ պարզապես շատ մեծ պատնեշ եք դրել ձեր եւ այդ խնդիրների միջև, որ դա ձեզ հետ որևէ կերպ չի ասոցացվի, թե ինքնաբերաբար է ստեղծվել այն իմիջը, որը։ Չէ, ինստինկտան, հետո երևի իմ իմիջը կամ պայլա ձևը, ես էլ տենց ինչ որ չգիտեմ։ Թաքստելու կամ չթաքստելու հարց չկար։ Երևի իմիջը ին տեսքը, չգիտեմ, սկսած հակնվածից բրծած շոուներով իվան, տես տպավորությունն է ստեղծվել։ Բայց ես նորից եմ ասում, շատ դժվարությունների միջով եմ անցել, միջև հասել եմ ճանաչված լինելուն ու փողաստակելուն, որը կրկնում ես վերջի շրջանում այո։ Որն է եղել ձեր ամենադժվար էտապը, որը ձևավորել է ձեզ որպես մարդ, ամենաշատն է ձևավորել։ Եթե բաժանվեցի առաջի կնոջից ու տարի երկու տարի ապրում էի հյուրանոցում ու շատ ծանր, ու ծանր մարալն էի նկատում ունեմ, որովհետև ոչ մեկ չէր հիշում ու դու հասկան, ու այդտեղ ես հասկացա, որ ահա, եղոնգ ունես գլուխդ քորի, ոչ մեկ չի գա քեզ տեսնի։ Ու գլոբալ սենսից նկատեմ, դու մեռել ես, լավ ես, սոված ես, սոված չես, ինքդ դուրս արի այդ վիճակից, եթե կաս այդքան ուժ ունես, որտեվ ծանր էր ուրիշ երկրում, ստեղ լիներ ուրիշ ձևի կլիներ, իսկ այն երկրում, երբ որ դու հասկանում ես մենակ ես ու շատ դժվար է, ու այդ ինձ այդ երկու տարին մեծ շատ մեծ փորձեր ու կոպեց մի այլ ձև։ Հենց այդ ժամանակ ձևավորվեց Գրիշային տեսակը, որ այսօր խոսում է մենակ լինելու և ցանկացած հարց մենակ լուծելու կարևորության մասին։ Բա մարդ տենց դժվար, շատ դժվար էտապից կոպվում ես, չէ, ինչ որ դու մեծ փորձ ես ձեռք բերում ու արդեն ոչ ասում, քեզ ոչ ոք չի, ոչ մի բան չի զարմացնի։ Ախր, ես շատ փափուկ բաներ ունեմ, ես շատ դաստիարակության շնորհիվ շատ նրբանկատ եմ, դրա մասին է խոսացինք։ Ես ինչ եմ դա նշում, որովհետև այն Գրիշան ու ես շատ տարբեր են, ու կյանքը ինձ ստիպեց ու բերեց դրան, որ Գրիշ, դե արի ուտես, որ հե, քեզ թվում էր ամեն ինչը տենց ինտելիգենտ, նորմալ եւ հուճուճու, ոչ, հուճուճու չի։
շատ դժվար է, երբեմն անտանելի ու պետք է հաղթարես ու գնաս առաջ։ Բաժանվելուց հետո 4 տարի մնացի Կամունեում, հետո միայն վերադարձակ Հայաստան։ Արդյոք այդ 4 տարվա ընթացքում նաև ձեր ընտանիքը վերականգնելու ցանկություն ունեիք, որովհետև դուք այսպես ինչքան էլ ամեն ինչ հումորի եք տալիս, շատ նուրբ եք խոսում ընտանիքի մասին։ Հա, որտեղ ընտանիքը ամենակարևոր բանն է։ Լավ ընտանիքը աշխարհի ամենալավ բանն է։ Ինչքան էլ ասում որ վիճակն այ մասին շատ վատ։ Ընտանիքից ինչ լավ բան կա, լավ առողջ ընտանիքից լավ բան չկա, չկա, լավ գործ բան, հասկացանք, լավ, հակոս իրած գործով լավ իրեն ես են, ես շատ լավ ազիլա, բայց ուր ես վերադարմը, տուն այդ տանը պտի լավ առողջ, լավ մտնոն լորդ տինի, լավ լինի, որ դուզին, իմ համար դա շատ կարևոր է, ինձ թվա ցանկացած նորմալ մարդ համար, ով էլ դաժ ասում է, ահա, կանտ ես տղամարդիկ, գիշա մեկին են գալի, չէ, ես ընտանիքա սեր մարդ եմ ինձ համարում, որտեղ ես դա եմ տեսել, դա եմ տեսել, որ ընտանիքի համար ամեն ինչ արվում, ամեն ինչ, այսինքն առողջ մտնոլորտեր իսկապես էլ, ու իմ հետ որտեղ չէ, դրա համար ես այդ ծանր տարա։ Հույս ունեիք այդ ժամանակ վերականգնելու ընտանիքը։ Հույս միշտ կար, բայց դա զուգահեռ նաև հասկանում էի, որ դժվար է, անհնար է։ Ձեր առաջին կինը մինչև հիմա կրում է ձեր ազգանունը, բայց դուք որքան գիտեմ որևէ շփում չունեք իրար հետ։ Հա, շփում չունենք, բայց ազգանունը ոչ թե այնպես ինչ որ բանը նշանակում, ուղղակի ամերիկան փոխել անուն ազգանուն պասպորտը, այդ շատ լուրջ թեմա է, դրա համար ազգանունս պահպանվել է։ Ոչ թե ուրիշ բան, ինչ որ դու ես մտածում, կամ ժամանակի ես էի մտածում, դա ճիշտ չկա։ Գրիշա, մարդիկ ձգտում են Հայաստանից գնալ դեպի Ամերիկա, այսպես մեծ երազանքներով գնում են Ամերիկա, դուք հակառակը անցած։ Այսօր շատ մարդիկ մեկնում են ԱՄՆ եւ առաջին հայացքից կենցաղային որոշ հարցեր իրենց համար լուծում են, բայց անում են տարբեր աշխատանքներ, դուրս են մնում մասնագիտական դաշտից, այդ ամենը կոմպենսացնելով կենցաղային հարմարություններով, արդյոք դուք հենց դրանից փախաք, որովհետև չէիք ուզում ոչ մասնագիտական գործունեության մեջ դրսևորել ձեզ։ Մենք համերներով գնացինք, հետո տենց առաջարկ եղավ մնալու, աշխատելու, ու բան, թարապես չեղե տենց բան, այդ տենց ոնց որ մեծ մասնա գնացեն, որ վայ, գնանք, պրստենք, չէ, թարապես չէ, ու ես զբաղվել եմ ոչ տաքսեմ քշել, ոչ պամպերս եմ փոխել մեծահասակների, զբաղել եմ սիրած գործով, դա կարևոր է, այդ էլ եթե չներ կգժվեի, բայց համաժանվել, համ իմ սիրած գործ չէ, համ Ամերիկա, թքեի կգայ։ Բայց ԱՄՆ-ում լիարժեք ինքնադրսևորվում էիք ձեր սիրած գործի մեջ։ Փորձում եմ, տարբեր շոուներ արեցի, կան հաջողված, կան ոչ այնքան, բայց իմ գործով էի զբաղվում, դե լիքը հիասթափություն էլ կար, բայց դու հասկանում ես, մարդիկ ինչ են գրում, որտեղ ուզում են մարդիկ լիարժեք ապրեն նորմալ կյանքով։ Հալա ջան, իսկ եթե մեր երկրում ես 54 տարեկան եմ, ու լիքը բան էր, այսօր գային եմ ասած, ինչու 54 տարի կես դար ավել ապրել եմ, չէ կարողանում երթևեկության հարցը լուծեք, չէ կամանչում, ես հանգիստ գնում, այդ ղեկավարները կամ ով են ղեկավարից ես ծնան։ Ուտես միլիոնատ բան, որ մարդուն այստեղ է, այստեղ չի ասում, այստեղ ասում, ասում դե հերիք եղավ էլի, մի հատ կյանք եմ ապրում, ուզում եմ նորմալ ապրեմ։ Ինչ-որ առումով մեկնելուց հետո կիսվում է ամեն ինչ, որովհետև այնտեղ լիարժեք չեք, որովհետև կարոտում եք հայրենիքը, հայրենիքում ինչ-որ առումով գուցե լինեմ պահեր, երբ լիարժեք չեք, որովհետև դուք արդեն սովորել եք որոշ հարմարությունների, որոնք այնտեղ կան։ Արդյոք լինում են պահեր, երբ մտածում եք գնալու մասին։ Չէ, բայց լիքը բաներ կան հեռվայնանում, առավոտ ավտով դուրս եմ գալի, որ ուրիս ծավադրեմ, գրիշամ ինձ լավ է, քո սիրած Երևանը, հետ դուրս ես գալ ենց առաջի մեքենայից, մունաթից, վրետ կշելուց ու լիքը, էլ երթևեկությունից ենք խոսում, ինչ լավ տրամադրություն, մտնում ես խանութ 70% լավ է, հաճելի է, և միլիոն բան, միլիոն բան, դրան զուգահեռ ժպիտներն էլ կան, չէ, մենք որն ենք նկատում ավելի շատ, ասում քիչ 30%, 70%-ը մոնատ։ Իրանք չեն նկատում, է, ախր դա ես հասկացել եմ։ Պետք է դրսում ապրես, որ հասկանաս բան։ Մարդ որտե ապրել միշտ էլ այո, ինքը գիտի դա նորմալն է։ Բայց դա վատ է, ինքը տենց է։ Դեմ որ ասես սենց ասում, բայց ի՞նչ այո։ Ասում չէ, ժոթ իս լեյֆ փորտի սենց է։ Հաճելի է, չէ՞։ Տղաս որ ընդունում էր գործի միացան մանգնում, կոնտրակտում գրած էր ժպտալ։ Այո, ժպտացեք։ Դու իրանք չունես քո վատ դրամադրությունը ինձ վրա ազդել։ Իրանք չունես։ Էլ չեմ ասում, էդ էլ դնենք մի կողմ։ Ջերմությունից ջանից լավ բան կա,
Կա լավ բան, չկա։ Ես կարամ ջան ասել դու միջև գիշեր լավ տրամած, ուղակի որտև շտվել ես մի մարդոտ նորմալ, որ ջան ակեզ, նու ասկան մենք չեմ, ասկան կամ ժոպի տապարկել, որը կեզ մի քանի ժոմ կասիսիչ լավ էր, և հակարակը, չէ, սենց մարդք ես տեմ, ուրակ մունատ չգազ գոնը։ Իսկ ձեր միջավայրը, ձեր ընկերական միջավայրը կաղոնում եք վիլտրել ու ստեղծել են ինչ որ դուք հետ եղում թե։ Ես ես լիկը։ Հայտ էր, այդ էլ Աղախանյանները մի ամիտ բանություն այտել, այտել մի մար, չէ, ուզում ասեմ շատ, վերադարնամ էլ հարցին, հա, շատ տայղել հիաստապություններ, որդվ ամեն մեկին հավատացել է, բան է մար է։ Գրիշա, ձեր կյանքի ամենամեծ թրեսնեց մեկը երևի թե եղել է նաև ձեր հայրիկի կորուստը։ Հայրիկի ու մայրիկի, մաման էլ չկա, շատ ծաներ, շատ։ Մայրիկին, բայց կարծես ավելի ուշ եք կորցրել, քան հայրիկին։ Կուզեմ կյանքի այս շրջափուլերի մասին խոսենք, որովհետև շատ դժվար է, հա, նման էտապներից հետո վերականգնվելը ու այդ մի հատ բացա, որը միշտ մնում է մարդու կյանքում։ Կուզեմ խոսենք հայրիկից, որովհետև յուրաքանչյուր տղամարդու համար հայրը առաջին հերթին թիկունքն է ու ինչ-որ առումով թիկունքը կոտրվում է։ Պապան, որ մահացավ, ես միացան անգրում էի ժամանակ ու չկարողացա գամ։ Ծանր էր, պատկերացնում ես, չնայած հետո սենց եմ խոսում, իսկ եթե լինեի, տեսնեի, ես էլ ամեն ինչ շատ տպավորում է, չէ՞, ավելի շատ ուրի տեսնում ես ամեն ինչ, ստրաշնի բան։ Ծանր էր, այո, շատ։ Մամայինը ամեն ինչ տեսա, այդ ընթացք ամեն ինչ, որ փորձում ամեն ինչ անել, հաղավոր է, ահավոր է, դե միշտ չես պատկերացնում, չէ, որ մի օր մամատ կգնա կամ պապատ, ինձ մի ոչ ոք չի պատկերացնում, բայց այդ օրը գալիս է մի օր, ու այդ շատ ծանր էր, ոչ թե ծանր, շատ ծանր էր, սարսափել է, ոնց որ ես ասի մաման, որ պապան կորդը, ես էլ է, առաջ երկու իրեք տարին, այդ հիաստապություն էր ամենի ինչ սենց մարդկանցից, դու այս ես էլ ագումարում, որ պապան մաման չկան ու, է հետո ինչ, ինչ, բա հետո, հա, քո երեխեք է հիմա սենց չեմ փիլիսոփան, բայց երեխեքն են պահում, մի երկու իրեք ընկեր, է մնացածը ուժը քեզ հետ չի դարկան, այդ ես չեմ ասում լավ բան է, բայց պապան մաման, հա, այո, այդ են ամենահավորներ, որը էլ սենց չէ լուզում, չէ ասում ապրել, բայց իմ աստը կործեց էլ ամեն ինչ, ինչու դու անում էիր, ինչի համար ապրում էիր, մեկ էլ սենց հոպ իրսը, այդ ահավոր է։ Ձեր էմոցիոնալ կապվածությունը ավելի շատ մամայի հետ է, թե պապայի։ Մամայի։ Կարծես թե էմոցիոնալ առումով մամայի մահը ինչ-որ առումով կրկնապատկվեց նաև հայրիկի կորստով։ Այո։ Արդյոք այդ շրջանն էլ նպաստեց շատ ավելի ստրեսային դառնալուն։ Չեմ ասի շատ տենց ես ստրեսային, չո դեպրեսիաների մեջ եմ ընկել, բան չէ։ Ինձ թվում է այդ ցախկոփվածությունը պատմեցի են, ամերիկանից, բան ես արդեն, այտես բանակ եմ գնացել սովետական, հիմա խառը հիշում էլ է, այն բահերը, որ ինձ կոփել է։ Դրա համար փափուկ դաստիարակած լինել մեկտեղ, ես պրինցիպ ուժեղացա ու կոպվեցի ու պատրաստ եմ ամեն ինչի, հատկապես մամայից հետո, ճիշտ ես ասում, ասած լրիվ դառա մի պա չոր ու ամեն ինչի հանդեպ, չլինելով այդպիսին, է, իհարկե դա չէ, հակասող բաներ է, որը ներվայնացնում է, բայց դա կյանքի էտապներն է, որ անցնում ես, հիմա տենց է ստացվում, ես ինչքան ադեկվատ լինեմ ու փորձում եմ օբյեկտիվ նայել ամեն ինչին, բայց բաներ կա, որ հակասում է, նորից եմ ասում, իմ մեջ սենց ու ինձ ուտում է, բան անում, բայց դա էտա կյանք էր, ինձ կյանքը բախկացած է այդ հենց լիքը բաներից, որը բերել է հիմա այսօր վա Գրիգոր Աղախանյանի այս վիճակին։ Խոսեցիք այն մասին, որ երբ ձեր հայրը մահացավ, Միացյալ Նահանգներում էիք ու չկարողացաք ներկա գտնվել ձեր հոր հուղարկավարությանը։ Տեսեք, մի կողմից շատ ավելի կարևոր է մարդու հետ կենդանի շփումը, բայց մյուս կողմից, չգիտեմ, դա մեր մենթալիտետից է, թե ինչից է, բայց մենք շատ կարևորություն ենք տալիս նման հարցերին ու սկսում ենք ներսից մեզ կրծել, եթե ինչ-որ հարցեր նման դեպքերում ինչ-որ բաներ չեն ստացվում։ Արդյոք այդ ներսից կրծելու փուլը անցել եք այդ էտապ։ Չէ, կա դեռ։ Ընդհանրապես ինձ թվում է այդ ներսից կրծելու Ժվանիցկին իմ շատ սիրած ծածիրիկը, որ կարդում էի, հետո նայեցի ծրագիրը, այդ ինքը գրել էր, նաև
Պոզները մոտոր հյուրեր ասեց, որ սամա պլախայա չրտա, սամա եծտվա, այդ, այդ ասում էր 82 տարեկան Ժուանեցկին, այդ ինստվա միջև կյանքի վերջա, ու դա ինստվա բնորոշա անհամեստություն չթվա նորմալ ընտանիքներից մարդկանց վստայեմ, են կներես չոբան անդաստիրակները, իրանց համար մնացած են մեղավոր, իրանք ճիշտ են։ Իսկ նորմալ ընտանիքից մարդ այո, ամեն փոքր բան, որ անգամ ինքը մեղավոր չէ, դա ինքը սկսում է նեղվել, հետո այդենց ինքը իրան ուտել օրերով, ամիսներով, գուցե տարիներով։ Ինձ թվում է դա միշտ լինելու է, կարող մի քիչ պակասել է, փորձում եմ։ Գրիշ, հերիք է, մեծ մարդ է, էլ մեծ մարդն է։ Նո, բանա թեթև փորձի նայի, հիմա սենց է, մարդիկ սենց են, վիճակները սենց են, երբեմն չի ստացվում, բայց ասենք համեմատենք 10 տարի առաջ ու հիմա, ահագին իմ վրա աշխատել եմ, որ այն բաները, որ փոքր բանից նեղվում էի ու ինձ ուտում էի, հիմա այդ աստիճանի չի, այդ պրոգրեսը այդ հարցում։ Ինչ որ առումով դա խանգարում է, չէ՞, ապրելի վերջը։ Բայց չէ, բայց ինչ, բայց կարո՞ղ, բայց ես ինձ պատի ասեմ, բայց ինչ, բայց կարո՞ղ, լավ է, լավ չի։ Դա գնում է նաև անինքնավստահություն, որովհետև որպես կանոն, երբ անընդհատ փնտրում ես քո սխալը, ինքնավստահության պակասի հարցը։ Ճիշտ ես ասում, բայց իմ մոտ չկա այդպես բան, չէ, ուղղակի կյանքի բերումով այսպես ինչ-որ լիքը բաներ օրվա ընթացքում գալիս ես, մեկ էլ զգում եմ, որ միջով գիշերը մեկը մտածում մի հատ ինչ-որ մանրուկի վրա կամ մեկի այդպես մոնաթի վրա կամ, որ այ գրիշա ջան, վայ, լավ էլի, ուրիշը կա ծիծաղանաց, գրիշ, այդ ինչի մասն էր գիշերը մտածում, քննարկում, չգիտեմ, անալիզանում, այդ է կյանքը, բայց քանի ուզում եմ, որ լինի ամեն ինչ բարի, Պարկեշտ, ջերմ, չի լինում շատ հաճախ։ Ես հիմա ձեզ չեմ հարցնի, դուք հիմա երջանիկ եք, թե չէ, բայց ձեր կյանքի ամենա երջանիկ շրջանը որն է եղել։ Էլի օրիգինալ չեմ գտել, այդ երջանիկ պահերը սենց չէ, երբեմն սենց անդադ չի լինում, այդ պիրիոդներն է, հիմա չեմ էլ կարա հիշեմ, չգիտեմ, երեխուց ծնվելը, Top 10 of Rabiz-ի առաջի, հա, բանը, կասետը, ինչ-որ համերգ, ինչ-որ, այսինքն սենց դրվակն էր, երեխ, ու տենց, հետո, չէ էլի խելոք մարդիկ էլ փիլիսոփան ասեմ, որ երջանկությունը երկար չի տևում, դրանք սենց պահեր են, որոնք բոլորի կյանքում լինում են, շարունակ մի քիչ պակաս։ Բայց այդ պահերը կարողանում եք որսալ, թե ժամանակ հետո հասկանում եք, որ այ այս էտապը ինձ համար երջանիկ էր, բայց գուցե պահի մեջ չեք հասկացել, որ երջանիկ է։ Այդպես բան է, ջայլ ժամանակա, որ չես հասկանում, դա մաման շատ իմաստուն է, շատ։ Այդ փոքր ժամանակ, փոքր էս 18-20 ասում էի, վայ մամա, այդ ուտելու մասին ինքդ քեզ, սենց եղավ, բայց թե մասին չես ջայլ ես ասում, չես իմ այս իչքան կեզ ասեմ, դու չես հասկանա, բայց ինք ասում, ինքը ռուսախուս ասում են, ռադույս է ժիզնի, մի բարթացրա, լավա, կեզ ճանաչում են, գիտեն, մեծ մասը սիրում է, դու բուշկակ ինք հարավելություններ ուզում ասել, որ դու ինչից ես բողոքում, ինչից ես նեղվում ու կեզ ուտում, դու նորմալ ընտանիքից ես, դու նորմալ պապա մամա ունես, աղբեր, կիրտ, նորմալ, բժշկական կրթություն, սայատնում է երաշտական, հիմա այդ թոփտենից հետո հայտնի է, որոդի հմայք կա, նորմալ ես թոփել, ինչ ես ուզում, որտև լինում են, որ ասում է, այ, լուրջ, ուրախացի, այ, երջանկությունը դա է, այդ որ այդ տարիքում չես հասկանում, որ ես քան առավելություն ունես, ես էլ համեստարարություն ճիշտ հասկացեք, ուզում ասեմ, լավ ամեն ինչ ընթանում, բայց ես մեկա, I think քեզ ուտում ես, կարող ավելի լավն է, կարող բան, ոչ, բա մարդ կա է, դրա կեսի-կեսի-կեսը չունի, ու երջանիկ է իրան զգում, նա էլ ինձ սենց տրիվյալ բան եմ ասում, բայց կա տենց բան, այո, պտի գնահատես, հասկանաս, երևի քչով էլ բավարարես ու հասկանաս, որ այդ երջանկությունը հենց դա է։ Դուք փոքր տարիքից ձգտել եք գերազանցիկ լինել, որովհետև ամոթ է լավ չսովորելը։ Ձգտում եք անընդհատ գոհացնել հասարակությանը, հասարակության առաջ հանկարծ անհարմարդրության մեջ չհայտնվել, ժամանակի հետ, տարիների հետ, կայանալու հետ ազատվել եք դրանից, թե հիմա էլ գերազանցիկի սինդրոմը որպես այդպիսին կա, որպեսի հանկարծ ինչ-որ մի բան պակաս չլինի մարդկանց աչքի առաջ, որովհետև ամոթ է։ Այդ ցանկությունը ձգտելու, անելու,
նույնիսկ կարևոր չէ ինչն է դրտապատճառը, ամոթա թե ինչա ոնց է, ինքը ինձ թվում է լավ բան է, էլի, ու կյանքում հասնելու ինչ որ բանի դա կարևոր բրթող ուժ է, ինձ թվում է, որ պետք է անել լավ, լավ պիտի անես, չի կարելի կիսատ պրատ անել։ Արդյունքը լավ է ու արդյունքը նույնն է, բայց պրոցեսը վայելելը չի կորում այս ընթացքում։ Երբ որ դուք դա անում եք, որովհետև ամոթ է, ոչ թե որովհետև ուզում եք։ Այսինքն այդ դպրոցն ենք մենք խոսում, բայց հետո, հետո ես զբաղվել եմ իմ գործով, որը սիրել եմ, թե թատրոնում, մետրո, թե երկրպետական թատրոնում։ Հասարակությանը գոհացնելու խնդիր չի ունեցել։ Չէ, դուր ա գալի ուրիշ բան, դուր ա գալի, որ դու որ քեզ սիրում են եւ հասարակություն, բայց ինձ հաստատեց, որ ես զբաղվել եմ իմ սիրած գործով, դա արել եմ իմ խասյատից ելնելով մաքսիմալ լավ, փորձել եմ անել, ու ինձ հաստատեց, որ ժողովուրդը մեծ մասն համակրանքով այդպես սիրել է, ցանկացած արտիստ է երազում ու ուզում է, որ իրան շատ սիրեն, որ կան է, դա ինձ համար իական չի, սուտ են ասում, չկա տենց բան, դրանից հաճելի բան կա։ Հիմա բրիշկ մտեցավ ինձ, մասկա ասեց, Գրիշա, դուք չեք պատկերացնում, ինքը անկոլոգ էր, ես ասում միշտ առնչվում եմ հա մահերի հետ, հիվանդությունների հետ, ու նույն թոպտենց էր խոսում, ես որ լսում ասում, վերադառնում եմ կյանքի, վերադառնում եմ, ես սկսում եմ էլի լիարժեք կյանքով, դու պատկերացրու, դրանից հաճելի բան, եկել եմ տուն, երեխո նման սենց բան փշաքաղվել եմ բանզոնը, դրանից հաճելի բան կա, որ մարդ ասում է, քո երկերը վերադարձնում է կյանքին, վերադարձնում է ապրելուն, գորալու, գոչելու, ինչքան ուտես լիքը մարդ է մոտեցել ասել։ Գրիշա, շնորհակալ եմ շատ, ինձ թվում է շատ անկեցրես։ Ինչ շատ վերջացրել։ Ես ծայրի կարծ տեղն ստաց, բայց անկեղ ստացվեց, լուրջ։ Հա, իսկապես անկեղ ստացվեց։ Ես մի բան ասեմ, անկեղծույց ցույց, ես ինչ որ ասեցի այսօր, լիքը բան, ես չեմ ասել ոչ միտը։ Մաղարիչ բան չկա։ Հաշվի առնելով, որ տարածքը շատ շոգ է, կարող ենք հով տարածքով ապահովել։ Հասկացաք, չէ։ Այսինքն իսկապես շնորհակալ եմ շատ շատ անկեղծ զրույցի համար։ Դե ինչ, հետևեք Life Room-ին շոու բիզնեսի ամենաանկեղծ հարցազրույցները, բայց չթողնելու համար։